հաջորդ ելույթը լիպսի մեկ Գրիգորյանին է, խնդրեմ տիկին Գրիգորյան։ Ազգային ժողովի մեծարգով փոխոսնակներ, հարգելի գործընկերներ և սիրելի քաղաքացիներ։ Հունիսին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունները ինձ համար ունեին մեծագույն խորհուրդ։ Եվ այդ խորհուրդը հետևյալն էր. Մեր ժողովուրդը անցած տարի անցնելով դժողքի միջով, գրելով մեծ ցավ իր սրտում, այնուամենայնիվ գտնվեց այնքան իմաստուն, որ չտրվեց ամենաստոր այն մանիպուլյացիային, որ ժողովրդավարության գինը կարող է լինել անվտանգությունը, որ անընդհատ ստերմանվում էր 8 ամիսների ընթացքում և գնաց ընտրատեղամասեր ու կատարեց իր ընտրությունը և վերահաստատեց, որ իշխանությունը պատկանում է իրեն։ Եվ ես ունեմ մի հետևություն սրանից անելու։ Դա հետևյալն է։ Մենք և դուք, և լքողները, դահլիճը հենց այս պահին ըստ թևից, պետք է ծառայենք և ծառայենք այս ժողովրդին, մեր ժողովրդին։ Եվ դահլիճի լքածներից հենց նոր Իշխան Սաղաթելյանը եւս այդպիսի հայտ է ներկայացրել ծառայելու ժողովրդին, եթե ճիշտ եմ հասկանում, թեպետ պատգամավորի երթումը, ինչքան հիշում եմ, չկարդաց կամ ոտքի չկանգնեց, այնուամենայնիվ։ Բարդ է պատկերացնել, սիրելի քաղաքացիներ, որ մարդը, ով քիչ առաջ է Սամբյոնից խոսում էր վեր գաղափարներից, հայրենիքը անառիկ պահելուց, այսպես խրոխտ կեցվածքով, ընդամենը 3 լրագրողի հարցինի պատասխան ասել է, որ հաստատում է նախորդ 8 ամիսներին իր արասացները, իսկ լրագրողի մեջբերումը հայ-հոյախառն վիրավորական արտահայտություններ էին, որոնք արվել էին 17 պլյուս մինուսի շրջանակներում իր կողմից։ Լսեք, հարգելի քաղաքական ընդդիմախոսներ, դուք հետևություններ ունեք արած ընտրությունների արդյունքներից, թե չէ։ Ես հասկանում եմ, որ ընտրություններ բառը լրիվ այլ բան էր նշանակում 2018-ից առաջ, լրիվ ուրիշ ասոցիացիաներ և գործողություններ էր ենթադրում, և ես սրանք չեմ թվարկի, որովհետև մարդիկ գիտեն, արդեն ձանձրացել են սա լսելով, բայց չէ, որ ընտրությունները 2020-ին էին, այսինքն 18-ից հետո, և այո, մեր քաղաքական ուժը քիչ է խոսում այսօր դրա մասին, ավելի քիչ քան պիտի խոսենք, քանի որ այո, մեր արտաքին քաղաքական մարտահրավերները և անվտանգությունը առաջին պլանում են, բայց ես ցանկանում եմ, որ մենք չմոռանանք, որ ի վերջո հունիսին տեղի ունեցան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, երկրորդ անգամ Հայաստանի Հանրապետությունում անընդմեջ ազատ, արդար, թափանցիկ ընտրություններ։ Ինչի եմ հիշեցնում բոլորին և այդում նաև ձեզ, վստահ եմ հայտնի և անվիճելի այս իրողությունը, դուք ՍԴ-ի որոշում, այսինքն ՍԴ-ում վիճարկեցիք, բայց ՍԴ-ն էլ թողեց նույնը ԿՀ-ի որոշումը։ Ինչի եմ սա հիշեցնում, որովհետև երբ Իշխան Սաղաթելյանը ասում է, այո, հաստատում եմ և կրկնում եմ իմ այս խոսքերը, սա նշանակում է, դուք դասեր չեք քաղել այս ընտրություններից, դուք ասել եք 8 ամիս, արել եք ու պարտվել եք։ Ընդ որում ափսոս, որ Իշխան Սաղաթելյանը դուրս եկա, որովհետև ուզում էի ասել, սխալ չեմ կարդացել, չէ, իր գյուղում հայրական եւս պարտվել է, Սյունիքում պարտվել եք, Շուրնուխում պարտվել եք, հետևություններ արել եք։ Փոխարենը այն հետևությունները, որոնք պիտի լսենք, չենք լսում, բայց համարձակվում ենք ժողովրդին թիրախավորել ու մեղադրել։ Ես օրինակով կասեմ, թեպետ այդ մարդու անունը չեմ հնչեցնի, ես Սամբյոնից չարժի, բայց հանրապետական կուսակցությունից մեկն է, չգիտեմ վերջինը, թե վերջիններից, թե ոչ վերջինին գուցե մարդը, ասել է, հայ ժողովրդի վերջին մեկն այս խորհրդարանն է, լուրջ եք ասում, համաձայն եք ես մտքի հետ, իրա կիսում եք իր ես միտքը, թե ձեր գործընկերոջը ասել եք ինչ-որ բաներ։ Կրկնեմ հատուկ մեր պատիվ ունեմ Դաշինքի գործընկերների համար, ասել է, հայ ժողովրդի վերջին մեղքն այս խորհրդարանն է, հայ ժողովուրդը
ունի բազմաթիվ մեղքեր, որոնցից վերջինն այս խորհրդարանն է, հուսամ դուք ասելիք կունենաք այդ ձեր գործընկերոջը, եթե լսել եք իր խոսքը, եթե չեք լսել, փորփրեք։ Եվ կարծում եմ, որ հարգելի գործընկերներ, մեր պետականության առջև ծառացած մարտահրավերները այսօր մեզ ստիպում են գիտակցել գլուխներս կախ, բոլորիս էսա վերաբերում, առանց քաջնազարությունների աշխատելու անհրաժեշտությունը։ Եվ երբ Երևանից իմ գործընկերները, արդեն այժմ նախագահ Ալեն Սիմոնյանը, փոխոսնակները Ռուբեն Ռուբինյանը, Հակոբ Արշակյանը, խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը եւ մյուսները, ու այսօր եւս շարունակում են համագործակցության ու կառուցողականության մասին խոսել, ես անընդհատ լսում եմ պատճառներ, թե ինչի չպիտի համագործակցեք, շատ լավ։ Էրիկ պատասխանվեց, հա, կարծեմ Արթուր Խաչատրյանին, որ պարոն Կոնջերանն ասաց, որ օրենքներ դիր մարմնում ենք առաջին հերթին, չմոռանանք, օրենքներ ստեղծելու շուրջ պիտի համագործակցենք, բայց շարունակեմ։ Խորհրդարանական դիվանագիտության մասին Տիկին Գալստյանն էր ասում. Դուք նոր խոսում եք Եվրանեստում, տարիներ առաջ Բաքվում ձեր ունեցած պատվիրակության աշխատանքների մասին, նշելով, որ ընդդիմությունը եւս թեպետ ունեցել է ներքին անհամաձայնություններ, առաջ է տարել նույն օրակարգը։ Հիմա ուզում եմ ձեզ հարցնել, հիմա դուք արտաքին քաղաքականության հարցում էլ չեք տեսնում, որ պիտի համագործակցենք ԵԱՀԿ-ում, ԵԽԽՎ-ում, խորհրդարանական վարժողներում։ Մենք ինչա դիվանագիտական տարբեր խրամատներից ենք հանդես գալու։ Այսինքն լինելու է Հայաստանի Հանրապետության դրոշ, մեկ էլ Հայաստանի խորհրդարանի ընդդիմության դրոշ, որտեղ էլ եք արտահայտելու ձեր անհամաձայնությունները։ Ես կարծում եմ, որ չէ, մենք պիտի մոբիլիզացնենք մեր բոլոր ռեսուրսները և ծառայեցնենք դրանք իշա Հայաստանի և Արցախի։ Եվ այո, մեր ուսադիրները չեն ընկնում, երբ որ մենք ձեզ շարունակաբար կառուցողականության կոչ ենք անում, և վստահ ենք, որ անգամ ձեր կողմից դժվար թե սա գնահատվի իբրև թուլության նշան, որովհետև մենք գիտակցում ենք, որ դա անհրաժեշտ է ոչ թե մեզ անձնապես, ոչ թե որևէ անձի ու խմբակի, խմբակների, այլ մեր պետության ու պետականությանը։ Հիմա, սիրելի քաղաքացիներ, մեր առաքելությունն է լինելու աներկբակ երբով կատարել ձեր առջև ստանձնած մեր պարտավորությունները, մեր հանձնառությունները, որոնք բխում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից։ Եվ այո, մենք անշեղորեն իրականացնելու ենք ԿՊ-ի նախընտրական ծրագրի բոլոր կետերը։ Հայաստանում ապագա կա, կա ապագա Հայաստանում, կաշխատեք հանուն Հայաստանի ու Արցախի ապագայի, շատ լավ, չեք աշխատի հերթական ընտրություններին, ՀՀ քաղաքացին կտա պատասխան։ Եվ գիտեք ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, և սա այլևս անշրջելի է։ Շնորհակալություն։